Ներկությունը թաքիր, օրեմանկան նման կբաժանվի մորից, ու հորական հուշը կծանրանա, շուտ խապվեցիր չելու դես ծառերից, ներկությունը թաքիր, ներկացիր ու գնա, հետո անջուր կյանքը կխենթանա, անջուր ժամեր կգան նոր ու նորից, կիսատ մորից կիսատ զավակ քեզ կմնա, չվեր մի օր կմնա քեզ մեռած մորից, չվեր ժամեր կանցնեն, կանցնեն մորդ մոտից, հետո հորդ կիսատենակը զարմանա, բան չմնաց քո անգլուխ առավոտից, հիշերվա մեջ առավոտից բան չի մնա, ու կարթնանա աշնան շունչը մահվան մոտից, ունայնության վրա հուշը կծանրանա, չլուտ օրեր կկախվեն ցուրտ առավոտից, մեր օրերը թաքիր, մեր կացիր ու գնա. Գերոդիտոսը կամ բարով մնաք, մեռելներից առաջ մեռած ու մեռած սեր, սեր մահացյալ ու հավություն առած, ունայնության ճանապարհին ուր հարբած, քայլում էինք որպես անթել խամաճիկներ, օտար էին մեզ խնդրության դռները բաց, և երկիրն այս այդ մերը չէր, մերը երկին էր անորոշ ու անթափանց, մահամերձ էր փրկիչը մեր, ու մահավան մոտ, ավելի ճիշտ նա մեռյալ էր աչքերը բաց, ջրափոս էր նա գարշահոտ, և փրկության ոչ մի փողոց մեզ չմնաց, մեզ չտրվեց կյանքն ապրելու ոչ մի փողոց, մենք մտնեցինք աստղերի պես գիշեր հագած, մեր ճակատին պարզ գրված էր գերողիցոց, գերողիցոցն անցի աշխարհն ու կյանքը այս, բարով մնաք իմ անիծված մենակ օրեր, և դու իմ շուն հավատարիմ, բարով մնաս, բարով մնաս իմ սեր. Մանուկներ են մեռել սև ջուների վրա, կտուրների վրա թռչուններ են թարել, աղունիկներ իջեք որպես մահուկրակ, որպես վաղուց ապրած անմահացյալ մեռել, որպես սիրած մի կին, որպես դագաղ լուսը, որպես մանուկ մեռել սև ջուների վրա, որպես օրեր անցյալ, որպես մահու փոսեր, որպես մտքում ապրող կալուստ ժամը իրա, եկեք հիմա որպես և փրկություն, և մահ, ու կտեսնեք, մարդիկ կրակներ են վառել, կտուրներ են վառել մեծ երկնքի վրա, կտուրների վրա աստվածներ են թալել. Գիշերը ծաղկած ծաղիկների տոն, վառվող խավարում մոխրացել աստղեր, մեր ռեալ անուրջներ, որ դառնում են թոն, մեր ռեալների տոն, մեր ռեալների սեր, սև աստղեր, մութում նարինջները ոսկի, սև աստղեր, անհուն անուրջների տոն, սև տոն է մաղում հեքիաթը խոսքի, սև տոն է մաղում, մաղում է սև տոն, վերջակետվում է ապա ամեն սեր, և ծուխ է դառնում մեռածին թոթոն, հրավառվում են մոխրացյալ աստղեր, այս գիշեր տոն է ծաղիկների տոն. Մի երազող ու մի ճամփորդ անիրական, մի բորբոքված հիշողություն ու մի գիշեր, օրորվում են որպես անցյալ մի թվական, որպես անձև, թափող անձրև, անցած մի բան, օրորվում են փուչ տներում տևողության, դատարկ մնաց անկողինը վերջին սիրո, մահ է բուրում ամեն թակոց, ամեն մի ձայն, և մահազ դետրտմությունը և դեմքը քո, օրորվում են ու մնում է մի երեկո, և արդյունքը դառնում է հին, ծախված մի բան, վաղուց կոտրած ինչ-որ ձեռքով բաժակը քո, ինչ-որ հեռու մշուշի մեջ մի գինետան, մի երազող ու անհանգիստ թապարական, օրորվում է հոգու թևին ծաղկած փշեր, որպես գիշեր, որպես անուրջ անիրական, որպես անձև, թափող անձրև, անցած մի բան։
Անատան ու անհամ աշուն է, հալացված մի շուն է աշունը, աշունը մի շուն էր, հիշում ես, ինչ շուն էր, ինչ կին էր իմ շունը, կարոտը մեզ հիմա մաշում է, կարոտը հիշում ես, մի շուն էր, աշուն էր, թախիցը մաշում էր, թախիցը թակնված մի շուն էր, աշուն էր, ու շուն էր աշունը, աշունը հիշում ես, մի շուն էր, ինձ լեքեց ու գնաց իմ շունը, իմ կինը, երբ անձրև ու աշուն էր. Վերջին աշուն, միայնության կապույտ առավոտներ և աշխարը բախտ էր անիրական, ճահճում լողում էին մանկան ոտներ, մանկան անուժ մատներ, մանկան մկան, այստեղ կային անուժ և անարյուն ժամեր, նաև անուժ մատներ, նաև ոտներ մանկան, իսկ գալու էր թե նա վաղուց կժամաներ, հեքիաթի մեջ որպես հեքիաթ անիրական, և երբ փչի քամին, և երբ ճեմեն ժամեր, մեր աղոտքը կանցնի վերջնամնա ճամփան, և կթողնի ճամփին մեռած մանկան ոտներ, և կթողնի մանկան անուժ մատ ու մկան, հետո կապույտ, կապույտ առավոտներ կգան, հետո խավար, անհուն իրիկուններ կիջնեն, որի մեջ են նրանք, ժամանակն է վկան, այս աշունն է վկան, որ իմ մեջ են։ Անցումից մինչ ու մինչև անցում, Լեոնիդ Ենգիբարյանին, մեծ երկնքի չափ մեծ կոշիկներով, ամպերի չափ երկար, երկար, երևցավ ինձ լույս մի, որ կար, որ անցնում էր անհայտ ճանապարով, և անցնում էր, նա անցնում էր անկար, նա տոկում էր, որ լույս մնա, չմեռնելու համար տոկում էր նա քաղաքում չար, իսկ քաղաքը անձրևում էր մի գում, անձրևում էր երկար, և քաղաքում արև ու արեգակ չկար, արև չկար հայրենիքում, միայն մի սեր թափառում էր երկար, թափառում էր մի գում, և մի արտիստ մահանում էր հայրենիքում, և լույս, և լուսամփոփ չկար. Նոր տարվա օր ինչ-որ մի բան, մտածում ենք շուրջը առավոտի, ու գիշերվան էլի չկա դադար, առավոտը այնքան մոտ է, այնքան մոտիկ, ոնց որ գիշեր լինի օրն այս լուսամեծար, օրնարդուն էր և օրվա մեջ ոչինչ չկար, այնքան մոտ էր մահուժամը, այնքան մոտիկ, ու գիշերվան էլի չկա քուն ու դադար, ոնց որ գիշեր կպած լինի առավոտին, և քայլում են կյանքն ու մահը, մերձ ու մոտիկ, հրմշտում են ու հրում են մտքում իրար, ոնց որ գիշեր կպած լինի առավոտին, ոնց որ չկա, չի լինելու երբեք դադար, թող որ չգա ու ներս չընկնի ոչ մի դադար, հեռու մնանք, հեռուներում լինենք մոտիկ, փորձենք գտնել ինչ-որ մի բան, ինչ-որ հնար, ու պտտվենք նորից շուրջը առավոտի։ Վերերկրային փողոց, Լուսինե Զաքարյանին, կոտախցի մեջ ես կմեռնեմ յորին սեր, դու իմ շշուկ, դու իմ աշուն թապարական, փողոցներում ես կգտնեմ հին փողոցներ, նաև հոգու դեռ չբացված մի պատուհան, ես կմեռնեմ քո աչքերի թախծի մեջ տաք, ու կլինի հրաշալի ու տաք թաղում, ու հարահոս ու միանձայն հոգու նվակ, ու շող ու շաղ մթնշաղի մթնշաղում, մահանում եմ քո թախծի մեջ աստվածամայր, և աշունը թափառում է փողոցներում, ես տեսնում եմ Վենետիկը ու ծովն անծայր, ես քո համար սոնետներ եմ հիմա գրում, ես ապրում եմ, ես կմեռնեմ քո աչքերում, դու իմ շշուկ, դու իմ աղոտք թափառական, դու լույս փողոց վերերկրային փողոցներում, նաև հոգու վաղուց բացված մի պատուհան։